Ինձը ասեք, սենց կիսեմ ու վերջ, թե միանտել կիսեմ մեջտեղ։ Ձերուֆելը սրա մեջ, հա, թվալ է սխտորի ամկա, բայց բարձրացրեք սխտորի կապչում։ Սենց կան խորիշ չկաշում։ Համարենք այս մարդիկ չի բացառվում, որ մի հատ ֆոտո կանեն իրանց տախտակը, կբերեն ինձ ցույց տան, ասեն տես ինչ են կարել։ Այսինքն մարդ ինտեգրվում է այս ամեն ինչի մեջ, ինչի արդյունքում զարգանում է ոլորտը, զարգանում է պանրի մշակույթը, արդյունքում մենք վաճառում ենք պանիրը։ Մեզ մոտ խանութում ներկայացված են 56 տեսակի եվրոպական պանիրներ, իրենց հնեցման թիվը տարբեր են, հասնում են մինչև հնագույն պանիրը, որի հնեցման թիվը 36 ամիս է։ Երբ մեծ թափով սկսեց զարգանալ գինին երկրում, ես հասկացա, որ չկա ամենահամադրվող մթերքը, որը օգտագործվում է գինու հետ, դա է եվրոպական դեսերտային պանիրները։ Հայաստանում աշխարհի ամենահամով պանիրներն են, որոնք են չանախը, լոռին, ոչխարի պանիրները, սակայն այդ պանիրները օգտագործվում են որպես հիմնական սնունդ։ Այս գործիքը ի դեպ կոչվում է ժերոլ, որի միջոցով կտրատվում է այս պանիրը, խնդրեմ, կտրատվում են այսպես, այսպիսի ծաղիկներ, ուստեղ մենք մեր հաճախորդներին միշտ ասում ենք, որ մեր ծաղիկները նաև կարելի է ուտել։ Մեր աշխատանքում պաշտադիր պետք է նաև մի քիչ ուժ ունենաս, որովհետև այս պանիրները դժվար տրվող պանիրներ են, այսենց տեսք ունի պանիրը, որը ուտում է Նիդերլանդների թագավորական ընտանիքը և դուք։ Երբ մենք ներմուծում ենք պանիրներ, ընդամենը 15 տեսակ էր ստեղար կա, երբ սկսեցին կրթել մեր հաճախորդներին, հաճախորդները երկրորդ, երրորդ գալու դեպքում արդեն ասում էին, որ բա ես գիտենք, ես գիտենք, ես էլ կերանք, արդյունքում մեր 15 տեսակի պանիրը դարձավ 56։ Սա հոլանդական գաուդա է, որը հենց 26 ամսվա հնեցում ունի, սա նույն դասին պատկանող պանիր է, որը ունի 4 ամսվա հնեցում, տեսեք ինչպես են իրենք իրարից տարբերվում։ Սա այլ աշխար է, որի թագավորն եմ ես, և ամբողջ քաղաքում գիտեն, որ պանիրների թագավորը ես եմ։ Այդ էլ տենց վերջում, են որ սաղ ասում են, մի օր էլ ես ասեմ, էլ։